Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության, կրթության և գիտության նախարարների լոռում արս կատարած այցին անդրադարձ օրակարգում առաջինն էր գյուղ ոլորտում կամ բազմաթիվ խնդիրներ, որոնց գլխավորում է ոլորտի մասնագետների բացը։ Այցելությունից պարզ է դարձել, որ ընդհանուր կառույց պետք է ստեղծել եկաստիճան կրթությամբ։ Ու եթե միջին մասնագետների կարիք կա, բնականաբար մենք կարող ենք քոլեջով ապահովել, եթե մարդը կուզենա շարունակի իր մասնագիտական գիտելիքները ավելի մեծացնի կամ, չգիտեմ, զբաղվի զուտ ոլորտի գիտությամբ, այդ փակ աստու, թող գնա զբաղվի։ Բայց այսօր միայն հերակա բաժիններ ունենալով կամ գյուղ քոլեջը ոչ գյուղատնտեսության վերաբերող մասնագիտություններ ունենալով մենք չենք կարող գյուղատնտեսություն զարգացնել։ Նախարարների այցի նպատակից համալիր լուծման ճանապարհ գտնելու ուղղությամբ ստեղծվելու է նաև հանձնաժողով, որը կփորձի հասկանալ պահանջարկը վերհանել խնդիրները։ Մասպետը համոզված է, աշխատանքները ճիշտ ուղղության վրա են։ Մենք ճիշտ ճանապարհի վրա ենք, սա եզակի այցելություն էր աշխատանքային, որ մենք համատեղ երեք կառույցներով նստեցինք, փորձեցինք հասկանալ առաջիկա գյուղատնտեսության զարգացման ինչ պլյուսներ և մինուսներ ունենք, և ես համոզված եմ, որ ճիշտ աշխատանքի դեպքում մենք երկարատև ծրագիր կարող ենք կազմել առաջիկա գոնե 10 տարիների համար։ Աշխատակազմի ղեկավար Նարեկ Սարգսյանն էլ անդրադարձավ նախորդ շաբաթվա ընթացքում մարզի ղեկավարի կողմից տրված հանձնարարականների կատարման ընթացքին։ Ամփոփվեց ծոցապ նախարարի մարզ կատարած այցի մանրամասները մանկատների և խնամքի կենտրոնների վերակազմավորման առնչվող մի շարք հարցերի ուղղությամբ։ Համապետական շաբաթօրյակի նախապատրաստական աշխատանքների և մաքուր Հայաստան ծրագրի շրջանակներում կատարվածի մասին ևս խոսվեց։ Մարզպետն Ալբանդյանը հանձնարարեց շրջաբերականներ ուղարկել բոլոր կառույցներին անխտիր, բոլոր հաստատություններին, մարզպետանի ենթակայության տակ գործող և ոչ միայն։ Օրեր առաջ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման նախարարության աշխատակազմի տարածքային ներդրումային քաղաքականության վարչության պետ միջգերատեսչական հանձնաժողովի քարտուղար Արտաշես Բախշյանը լոռու մարզպետանում հանդիպել էր համայնքների ղեկավարների հետ։ Հանդիպում քննարկման բոլոր մանրամասները զեկուցեց փոխմարզպետ Թաթևոսյանը։ Շաբաթօրյակը շաբաթօրյակ, աղբավայրերն աղբավայրեր, բայց մարզն իր ողջ կառուցվածքով պետք է մասնակցի շաբաթօրյակին։ Աշխատանքներն էլ կհամակարգի Վանաձորի քաղաքապետարանը։ Շաբաթօրյակին ակտիվ մասնակցություն կունենա նաև մարզի գլխավոր կառույցը։ Եկեք հիմա մեր բանը շենքի հենց հետևը մաքրենք, կողքի տարածքով, որովհետև շաբաթօրյակին ընդամենը երկու օր հետո մաքրել տվեցինք ամբողջ տարածքը, նորից փնթի անեցա։ Էդ ով եկավ, Երևանից եկան աղբ թափեցին, մենք եմ չեմ թափը թափում, ծիկը մենք եմ փնթի, դրա համար գոնե մաքրենք, օրինակ ծառայենք, բնակչությանը փորձեն ներգրավենք այս պրոցեսի մեջ, որովհետև բնակիչ եթե մաքրի, չի կեղտոտի։ Հետևողական լինել համայնքների սեփական եկամուտների հավաքագրմանը, այս հանձնարարականն ուղղվեց փոխմարզպետներին, այն բանից հետո, երբ ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետ Հրար Պապոյանը տեղեկացրեց ցուցանիշները։ Փողի հարկի գծով պլանավորված 33 միլիոն 652 հազար դրամի դիմաց կատարողականը կազմել է 10 միլիոն 789 հազար դրամ կամ 32.1%, Ուրբ հարկի մասով պլանավորված 57 միլիոն դրամի դիմաց կատարողականը կազմել է 26.589.000 դրամ կամ 50.9%։ Այս անգամ ևս թերացող համայնքներ կան Ջրաշեն, Նուսարամեջը, ընդհանրապես մուտքեր չեն ապահովել։ Ջրաշեն համայնքի բյուջե, որ նաև ոնց հնարավորավոր նման բանի։ Լավ, բայց համայնքի ղեկավարից խոսեք, ասեք, կայան գեր ամսի 22-ը 100 դրամ, մուտք չի է, ես է պակա եկամ, դա հնարավոր է։ Դպրոցական վերջին դասի միջոցառումների անցկացման վերաբերյալ այս տարի ևս մարզի ղեկավարի հանձնարարականը խիստ էր, միջոցառումները դպրոցներում պետք է կազմակերպվեն առանց ավելորդ ծախսերի, առավել ևս շքեղությունների։ Ընդհանուր կամ 100 տարեկան չէ, բայց այդ շարասունով գնալուս, իմաստը ես չեմ կարող հասկանալ, լավ ի՞նչ է, պատյանից հանեցին, հորացին, դուկից գնում հանեցին, այսինքն այդ ամբողջ վերջին դասի իմաստը լուկից փուչիկը ձեռի գորալու մեջ համոզի, որ վայ, երեխ եմ բաղարդում ա միակ չուրախասնենք, ուրախայիցում եմ չիկից դուրս ա գալում, ու չիկը ձեռի գորալ, չգիտեմ ինչ,
Ուրախացան իրանք։ Կրթության, մշակույթի եւ սպորտի վարչության պետը խոսեց վերջին դասի քննությունների մասին, նշեց, որ բոլորին զգուշացումներ արդեն տրվել են, կբացառվեն շքեղություններ թելադրող երևույթները, շարասյունով պտույտները եւս չեն լինի շրջանավարտների անվտանգության համար։ Ինձ հասել է ինֆորմացիա, որ մի շարք ռեստորանների հետ նախապես արդեն պայմանավորվածություններ կան, գումարը ինչ-որ մի մասը տրվել է, բոլորին հանձնարարել եմ, ետ վերցին են իրենց գումարները և այդ պայմանավորվածությունը։ Ասենք վաղը կամ մյուս օրը իրանք ուզում են վերջին ծրագրի միջոցառումը տեղափոխել այլ թողանը, երբ որ ատեստատները և վկայականները կստանան։ Մարզի ճանապարհների վիճակի և M6 Վանաձոր Ալավերդի հատվածի շինարական աշխատանքների ընթացքն էլ ներկայացրեց տրանսպորտի և ճանապարհաշինության բաժնի պետը, մարզպետի հանձնարարությամբ գրություններ կուղարկվեն ճանապարհաշինարարներին։ Չէր ագարակ, որը որ ընթացիկ պահպանության շրջանակներում է ավարտված է, ագարակից մինչև Օձուն, դա երաշտիքային ժամկետում է, հիմա ճանապարհը Օձունի հատվածում սկսել է աշխատանքը, ճանապարհը… Ոչ մի աշխատանք չի սկսել, քան որ շաբաթ վերել կորի, ես գնում բարձ եմ, ես որ եմ եկ է։ Շաբաթ հատվածում շաբաթ մի քանի ման ու տեղ է կա խոսելով, ուղարկում եմ գրությունները, առաջիկա մի քանի օր անցածքում ապակման աշխատանքները սկսում են ավարտել։ Կառավարությունը որոշումը արդեն իսկ ուղարկել է, մեզ հատկացրել է այն նախատեսված գումարը, որ պետք է հատկացվեր մարզի։ Մենք բոլորս լավ հասկանում ենք, թե ինչ դժգոհություն կա հատկապես ճանապարհներում, քանի որ հրատապ միջոցների ծրագրերի մեջ նաև Վանաձորի երեք կարևոր փողոցներ են մենք դրի ասֆալտապատման։ Ես ինչ եմ պահանջելու ձեզ, մեկ օր անգամ մրցույթը չենք ուշացնելու, մեկ օր անգամ, այսօրվանից սկսած, որոշումը կա արդեն ձեր մոտ, այսօրվանից սկսած, գնումների գործընթացը սկսում է ճանապարհելու, որպեսզի մենք նորից ենք գնում, մենք օր, եթե իմիջակ ենք շուտ սկսելու, ոչ մեկիս համար հաճելի չի Վանաձորի ճանապարհների այսօրվա վիճակը։ Աշխատանքային խորհրդակցությանը խոսվեցին նաև ամառային զորակոչի աշխատանքներից, Սպարտակ Ղուբացյանն էլ նշեց, որ խնդիր չկա։ Երեխաների պաշտպանության օրվան նվիրված նախապատրաստական աշխատանքների մասին հետաքրքրվեց մարզի ղեկավարը, ծրագրային փաթեթը մարզպետի սեղանին կդրվի ընտանիքի կանանց և երեխաների բաժնի կողմից առաջիկա 1-2 օրվա ընթացքում։ Օրակարգային հարցեր են նաև առաջիկայում Լեռնային Ղարաբաղ կատարվելի կայցի նախապատրաստական գործընթացը, ինչպես նաև Լոռու մարզի և Աջայրայի հանրապետության համագործակցության ամրապնդման ուղղությամբ նախաձեռնվող քայլերը։ Մարզպետարանի պատվիրակությունը մարզի ղեկավարի գլխավորությամբ հաջորդ ամիս կլինի Աջայրայում։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։